Եվ կա մի շատ հիմնական խնդիր, որ մեր դժվարությունը միջազգային առողջությունը չի, այսինքն միջազգային առողջությունը չի, որ պիտի գա իմ Արցախի ժողովրդի հարցը լուծի։ Հիմնական խնդիրը սկսվում է Երևանից եւ Հայաստանի իշխանությունների դիրքորոշումներից։ Ինչ պետք է թույլ տալ, որ Արցախի ժողովուրդը հասնի այն պահին, երբ պարտավորվելու է լինել ընտրություն կատարել, սովամահ լինելու կամ հանձնվելու դիմաց։ Այն, որ Նիկոլն արեց, հիմա հավանաբար այս ընդդիմությունը չի կարողանի, որովհետև Նիկոլ Փաշտյանը ճանապարհները բնականաբար փակել է։ Եթե ինձանից խորհուրդ հարցնեին, ես խորհուրդ կտայի, որ այս ընտրություններին ընդհանրապես չմասնակցեին, բոյկոտեին, որովհետև անիմաստ է Նիկոլի հետ էլի մեկ այլ ընտրության գնալ։ Ամեն օր, ամեն շաբաթ, ամիս, որ գնում է առաջ, իրավիճակը շատ ավելի ծարամ է։ Նիկոլ Փաշտյանը ամեն անգամ, երբ գնում է մի հանդիպման, մի հատ կամուրջ իր թիկունքում ջարդում է, և մեր վերադարձը ավելի է դժվարացնում։ Բարձրաց իրավունքների տաղավարում հյուրընկալել ենք Ռոբերտ Մարգարյանին, քաղաքագետ։ Շնորհակալություն, պարոն Մարգարյան, հրավերժելու համար։ Պարոն Մարգարյան, արձանագրենք, որ երկրի համար միշտ ծանր իրավիճակում դուք Հայաստանում եք գտնվում, և բարի գալուստ։ Պարոն Մարգարյան, նախ անդրադառնանք Արցախում ստեղծված իրավիճակին։ Երկրի նախագահը, ազգային ժողովի նախագահը նստածույց են սկսել և հայտարարեց Արայիկ Հարությունյանը, որ կոշտ գործողությունների է նաև դիմելու։ Ինչ կասեք այս իրավիճակի մասին, և արդյոք սա միակ ճանապարհն էր, միակ լուծումներ, ինչ կարող էր այս պահին անել Արցախի իշխանությունները։ Շնորհակալ եմ հրավերի համար նախ։ Բոլորիս համար պարզ է, որ սոսկալի և ահավոր վիճակ է գնալով ստեղծում, արդեն իսկ է, և գնալով ավելի ծանրանում է Արցախի ժողովրդի համար։ Վերջնացող 120 000 մարդ գտնվել է շրջապատման մեջ, պաշարման մեջ, սնունդի պաշարները վերջանում են, վառելիքի պաշարները վերջանում են, և արդեն տեսանելի ապագայում, որոշ կարող է լինի, այսինքն գուցե մեկ շաբաթ, երկու շաբաթ կամ մեկ ամիս հետո, այդ մարդիկ հայտնվելու են շատ ծանր ընտրության դիմաց, այսինքն կամ սովամահ լինել, կամ ավելի տառապալի պայմաններում սկսել ապրել, կամ հանձնվել ադրբեջանական պահանջներին, կամ այն օրակարգին, որը փորձ է կատարվում իրենց թելադրել այս ամբողջ գործարքների արդյունքում։ Ժողովուրդը փորձում է ինչ-որ ձևով իր դիրքորոշումը արտահայտի։ Տարբեր հանրահավաքներ եղել են Արցախի ժողովրդի կողմից։ Ես ամեն անգամ, երբ խոսում եմ Արցախի ժողովրդի հարցը, առանձնացնում եմ Արցախի իշխանությունների քայլերից։ Ժողովուրդը իրավունք ունի միտինգների մասնակցել, ակցիաների մասնակցել։ Դա իր ձեռքում եղած այս պահին գուցե միակ հնարավորությունն է, այսինքն եթե մի քիչ արդար նայենք Արցախում ապրող արցախցին ինչ հնարավորություն ունի այս պահին այս իրավիճակից դուրս գալու համար։ Պարտանը պարտությունից հետո, պատերազմում տարածքներ կորցնելուց հետո միակ հնարավորությունը ակցիաներ անելն է, փորձելն է, որպեսզի ձայնը հասնի միջազգային առողջանը եւ ավելի շուտ Հայաստանի իշխանություններին եւ փորձի շոր իրավիճակ փոխել։ Անհասկանալի է մյուս կողմից Արցախի իշխանությունների քայլը, որոնք իրենք իջել են հենց նույն այդ ժողովրդի մակարդակի։ Վերջնաշով իրենք մեկ այլ պատասխանատվություն են կրում որպես իշխանություններ, ունեն հավանաբար այլ հնարավորություններ։ Իմ համար հատկապես անհասկանալի էր այդ ակցիային, որ իրենք հիմա մասնակցում։ Օրինակ Արայիկ Հարությունյանը իր նստավայրից դուրս է եկել, վրան է տեղադրել իր նստավայրի դիմաց, այնտեղ է նստածույց անում։ Հիմա ինչ է տարբերում այդ վրանի տակ նստելը, թե նստավայրում նստելը, երբ որ ոչինչ չես կարողանում անել։ Այդ քայլերը այն պայմաններում կարող են ազդեցիկ լինել, երբ դրանք զուգորդված են քարոշական աշխատանքներով, այսինքն նպատակը դա պետք է լինի, որ Արցախի ժողովրդի ձայնը այդ միջոցով լսելի դարձնեն, ասենք միջազգային հարուստանը։ Բայց ցավոք սրտի դա տեղի չի ունենում, այսինքն եթե նայեք այս 2 օր, որ այդ նստածույցը հայտարարել Արայիկ Հարությունյանը, որևէ միջազգային անդրադարձ այդ կապակցությամբ չկա, այսինքն դուք չեք տեսնի ոչ թե միջազգային դրատվամիջոց, ոչ թե միջազգային արտակ, որտեղ նշված լինի, որ Արցախի հանրապետության նախագահը նստածույցը հայտարել այդ ժողովրդի իրավիճակը փոխելու համար։ Չկա այդպիսի տպավորություն։ Եվ իրենք են հասկանում, գիտեք, այսօր ես նայում էի լրահոսին, այդպիսի լուր կար, որ երեք գիշեր Արցախի ազգային ժողովի նախագահի մյուսները այցելել են Արայիկ Հարությունյանին, ասում են ոչ մի բան չի կատարվել սրանից հետո, որից այդտեղ բան չի պատահում, այսինքն որից այդտեղ արձագանք չկա։ Եվ հիմա պարզ չի, որ այդ կոշտ քայլը, որ իրենք մտածում են անելու են, ինչա լինել։ Օրինակ ասում են հացադու, լավ, այդ հացադուն էլի պետք է միջազգային հանրության արձագանքին արժանա։ Գիտեք, այդ միջազգային հանրությունը, որ ուզում ենք մեր ձայն իրենց լսելի դարձնենք, դա է այդպես մի բան չի, որ լայն հասկացությունն է։ Միջազգային հանրություն, եթե այդ միջազգային հանրության ղեկավարությունն են, ասենք Մակրոնն, Պուտինն, ես ինչ գիտեմ, Բայդենն, Բլինկենն, Միշելնը,
Եթե դրանց ենք ուզում մի բան ասենք, դրանք արդեն գիտեն իրավիճակի մասին, այսինքն տեսնում են Արցախի ժողովուրդը ինչ իրավիճակում է հայտնված։ Անգամ երկու երեք, այսինքն մենք դրանց բան ապացուցելու կամ ցույց տալու շրջապակման մեջ սակայն ոչ մեկ չհուզվեց դրանից։ Դրանց բան ցույց տալու ենք, խնդիր ունենք, մեր քիրախը պետք է լինի, ասենք միջազգային հարության հասարակական կարծիք, հանրային կարծիքը, ՀԿ-ները, որոնք կան, եւ նրանց միջոցով ասենք միջազգային հարության վրա ճնշում գործադրելը, բայց տեսնում ենք այդ կապը խզված է եւ այդ արձականը չկա։ Հետաբար ես չեմ կարծում, որ Արայք Հարությունյանի հետ նստածուցից կամ նույնիսկ այդ նամակներից, որ ինքը գրեց, մենք որևիցե դրական արդյունք ենք անգերու։ Եվ կա մի շատ հիմնական խնդիր, որ մեր դժվարությունը միջազգային հարությունը չի, այսինքն միջազգային հարությունը չի, որ պիտի գա իմ Արցախի ժողովրդի հարցը լուծի։ Հիմնական խնդիրը սկսվում է Երևանից եւ Հայաստանի իշխանությունների դիրքորոշումներից։ Ինչեվ այդ դիրքորոշումները չփոխվեն, միջազգային հարությունը ոչինչ չի կարողանալ։ Միջազգային հարություն ասելով ես հասկանում եմ նաև Ռուսաստանը, հասկանում եմ նաև Ֆրանսիա, չի տարբերում Արևմուտք, Ռուսաստան, ՄԱԿ, Կարմիր խաչ, բոլորը նույն իրավիճակի մեջ են, այն պատճառով, որ Հայաստանի իշխանությունները հրաժարվել Արցախից եւ ճանաչել են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը հստակ քառակուսի կիլոմետրերով, որի մեջ պտտվում է նաև Արցախը։ Իսկ երբ իրենք հայտարարում են Արցախ-ադրբեջանական տարածքը, լիազորում են Ադրբեջանի ցանկացած կերպով վարվել այդ տարածքի հետ, փակել, ես իսկ գիտեմ Բերձորի միջանցքը, ասել մյուս կոմից հիմա, եթե նկատեք, վերջին օրերին արդեն ցավալիորեն նոր Օվերտոնյան պատուհան են բացում Ստեփանակերտ Աղդամ ճանապարհով օժանդակություն հասնելով, որի վրա այնտեղ բաց է կարող եք օժանդակությունը ստանալ, փորձում են փշրել միջազգային հարության մոտ են մեր այդ խոսույթը, որ Արցախը շրջապակման մեջ է, փորձում են իրենք հակառակ ապացուցել, որ չէ շրջապակում, չկա մյուս կողմից բաց է, ուզում են կարող են ստանալ։ Հետաբար ես կարծում եմ իրավիճակը չափազանց ցանր է, ես կարծում եմ կտրուկ գործողությունների կարիքը կա Արցախի ժողովրդի կողմից, բայց տեսնում ենք նրանք հիմա իրենց բոլոր տեսակ թե ցանր պայմանների մեջ են ապրում կենցաղային, թե մյուս կողմից չունեն այդ ռազմական հնարավորությունը կամ գուցե համարձակությունը նման քայլերի դիմելու։ Միակ օգնությունը, որ կարող էր իրենց ցուսաբերվել Հայաստանի իշխանությունների կողմից, էր, որ դա է դիմացավոք ծրտի տեղի չի ունենում։ Հետո այս իրավիճակից ես չեմ անում, ինչպես կարելի է դուրս գալ, անկեղծ ասած, գնալով ամեն օր, ամեն ժամ, ամեն շաբաթ, որ անցնում է իրավիճակը ավելի է ծանրանում եւ լուծումը ավելի դժվար է դառնում։ Պարոն Մակարյան, մենք իրավունք ունենք Հայաստանից, այսպես ասած, քննադատելու արցախցիներին, Արցախի իշխանություններին, որ չեն պահանջում Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, երբ Հայաստանում մենք չենք տեսնում, այսպես ասած, ռեալ գործողություններ եւ գործընթաց այս պահին Նիկոլ Փաշինյանի հրաժարականին հասնելու, ինչ կարող է անել շրջապակված Արցախը։ Ասենք մենք բարդ իրավիճակի մեջ ենք հայտնվել, ասենք Արցախցին չի ընտրել Նիկոլ Փաշինյանին, որպեսզի հիմա իր հրաժարականը, Արցախցին ընտրել Արայիկ Հարությունյանին, կարող Արայիկ Հարությունյանի մասին է տեսակետ բանը։ Մենք էլ ասում ենք, դեռ հրաժարականը, բայց պահանջով կարող են դիմել, ասենք Հայաստանի իշխանությունների դիրքորոշման փոփոխության պահանջը, դա արդեն իրենցն է, որտեղ Նիկոլ Փաշինյանը թեև հայտարարում է, որ ես Արցախի ժողովրդին չեմ ներկայացնում, առաջորդվանից էլ ասել եմ մանդատ չունեմ, բայց փաստորեն ստորագրել եմ մի փաստաթղթի տակ, որի միջոցով Արցախի 75%-ը հանձնելա եւ Արցախին մատնել է այսօրվա վիճակի մեջ, հրաժարվելով Արցախից եւ Արցախ համարելով Ադրբեջանի մաս։ Այսօրվա իրավիճակը Նիկոլ Փաշինյանի կատարած այդ հայտարարությունների արդյունքն է։ Առնվազն կարող են իրենք պահանջել, որպեսզի Նիկոլ Փաշինյանը կամ սրբագրի կատարած հայտարարություններ կամ առնվազն լրի հենց այն բանը, որ Վարդան Օսկանյանն էր ասում, այլևս չխոսի, իրավիճակը սրանից ավելի չբարդացնի, թույլ տա տեսենք ինչ ա լինում, որտեղ ասում եմ հրաժարականի պահանջ գուցե Արցախից հնարավոր չլինի հնչեցնել, բայց դիրքորոշումների փոփոխության պահանջը ես կարծում արցախցիների իրավունքն է եւ իրանք իրավունք ունեն այդ պահանջը ներկայացնելու Հայաստանի իշխանությունների։ Միջազգային հանրությունը հղում է անում հենց ձեր ասածին, որ Նիկոլ Փաշինյանը ճանաչել է Արցախ-Ադրբեջանի մասը, ինչ եք ուզում մեզնից, հա։ Սա հնչեց եւ ԱՄՆ դեսպանի շուրթերից, ՌԴԱԳՆ հայտարարության մեջ էլ կար այս մասին հղում։ Այս իրավիճակում, հա, այս կոլապսից ինչպես դուրս կանք, թեկուզ եթե Նիկոլ Փաշինյանը լռի, ի՞նչ բանակցային ճանապարհ եւ ուղի է մնացել Պարմակրան։ Բանակցային ուղին ես չգիտեմ անկեղծ ասած ինչ կարելի է անել։ Առաջին հերթին պետք է փորձել եղածը պահել, այսինքն այն ինչ որ հիմա ունենք, ավելի չփչացնել իրավիճակը հայտարարություններով, սխալ դիրքորոշումներով։ Ցավոք ստի մենք տեսնում ենք, որ դա տեղի չի ունենում, շարունակաբար մենք գնում ենք դեպի ավելի ցանր իրավիճակ։ Առաջ Բերձորի միջանցքն են փակում, բայց դրանով չեն համալափում, ինչպես ասացինք, արդեն Շարլ Միշելես վերջին երակոմ հանդիպման նպատակը շատ պարզ էր,
նոր մեկ օրակարգ բերել մեջտեղ եւ դա այսինքն մյուս կողմի ճանապարհի բացել գոյության հարցն է, թե նկատեք ամբողջ այս երակոմ հանդիպման արդյունքը որ դուրս եկավ շարունիշելի այդ հայտարարությունները որ մյուս կողմի ճանապարհ կա եւ դրանից հետո արդեն սկսվել է շարունակաբար խոսվել Տովը կլարն է խոսել, Բայրամովն է խոսել, որ մյուս կողմի ճանապարհ կա, կարող են գնալ, կամաց-կամաց արդեն սկսում են դա մեզ համար սովորական դարձնել, որ կամաց-կամաց արդեն սովորական դարձնում դե լավ, հիմա գնանք մյուս ճանապարհից օգտվել։ Առաջին հերթին պետք է փոխվի այդ խոսույթը, որ կա, այսինքն Ադրբեջանը, Արցախը Ադրբեջանի մաս համարելու այդ տրամաբանությունը պետք է փոխվի։ Դա պետք է սկսվեն Հայաստանի իշխանությունների կողմից, այսինքն մոռանանք այն, որ Արցախը ադրբեջանական է, արդյունավետ կարգավիճակի մասին առայժմ չխոսվի։ Այս իշխանությունների օրոք, ես էլ գիտեմ, դու էլ գիտես, որ դա հնարավոր չի։ Այսինքն պատկերացնել, որ վաղ առավոտյան Նիկոլ Փաշտյանը արտանալու հակառակ դիրքորոշումը ընդունելու դա բացառված է, կամ ԿՊԱ-ներին հրանգելու այլևս մի խոսեք այս հարցի մասին, դա էլ բացառված է։ Հետևաբար միակ լուծումը մնում առաջին հերթին ինչ-որ փոփոխություններ առաջացնել հենց սկսած Երևանում, Հայաստանի իշխանություններում, Հայաստանի իշխանություններում հնարավոր փոփոխությունը ստեղծվի, իսկ այդ փոփոխության արդյունքում նաև գուցե հնարավոր լինի դիվանագիտական ոլորտում ինչ-որ բան փոխել։ Ես վստահ եմ, Հայաստանում առաջիկա եթե լինի իշխանապողություն, միջազգային հանրության մոտ դիրքորոշումների հստակ փոփոխություն է լինելու, այսինքն նրանք իրենց դիրքորոշումները համապատասխանեցնում են բանակցության երկու կողմերի դիրքորոշումներին։ Քանի որ բանակցության երկու կողմերը հիմա համաձայնության են եկել, որ Արցախը Ադրբեջանի մաս է, միջազգային հանրությունը այլևս այստեղ ասելիք չունի։ Բայց եթե կողմերից մեկը սկսի փոխել իր այդ կողմնորոշումը, միջազգային հանրությունը պարտավոր է լինելու ինչ-որ շտկում կատարել իր դիրքորոշումներից։ Մենք հենց այդ հնարավորությունն է, որ պիտի կարողանանք օգնել։ Հավանաբար Վարդան Օսկանյանը ինչ-որ հնարավորությունների մասին խոսում էր, հենց դրա մասին է ինքը խոսում, որ վեճտանք այդ հայտարարությանը, որ Արցախը ադրբեջանական է, նման հայտարարություններ այլևս չանենք, եւ չստորագրվի կարևոր այն որևէ թուղթ, որը դա գրավոր կերպով կտա Ադրբեջանին։ Հիմա այդ հայտարարությունները ընդհանրապես բանավոր փուլի մեջ են, այսինքն Նիկոլ Փաշինյանը բանավոր է հայտարարել ընդհանրապես, Հայաստանի ազգային ժողովում կամ տարբեր հանդիպումների գնում է, բանավոր կերպով է նման հայտարարություններ կատարել, գրավոր որևից այդտեղ չկա, որ ինքը ստորագրած լինի։ Եթե նկատեք, Ալիևը վեճի շրջանում իր պահանջներից մեկ ենա, որ Նիկոլ Փաշինյան անպայման պետք է գրի և գրավոր կերպով դա պետք է հանձնվի իրենց, որ մենք Հայաստան ճանաչում է տարածքային ամբողջականությունը։ Ալիևը շատ լավ այմանում ինչ անում, որտեղ գիտի Նիկոլ Փաշինյանը հայտնի գցողա, վաղը կարողա հակառակ մի բան անել, և քանի որ միջավայրը հարմար է, մթնոլորտը հարմար է, միջազգային առությունը այդ հարթակը պատրաստ է իրենց համար, փորձում են այդ գրավոր թուղթն էլ Նիկոլից առնել, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, որը պաշտպանապես կճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ներառյալ Արցախը։ Եթե այդ թուղթը Նիկոլ Փաշինյանը որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ ստորագրեց, մենք հայտնվում ենք ծանր իրավիճակում, քանի որ դա մեզ համար միջազգային պարտավորություն արդեն ստեղծելու։ Պետք է խուսափել առաջին հերթին նման փաստաթուղթի ստորագրումից, թույլ չտալ, որ նման փաստաթուղթի ստորագրում լինի։ Եվ հետո ես հավանաբար նաև բանակցողներին փոխելով գուցե հնարավոր լինի ինչ-որ իրավիճակ փոխել։ Ես հավատացած եմ, որ այո, Վարդան Օսկանյանը երբ ասում է ինչ-որ հնարավորություններ կա, մի փորձառություններից ելնելով, այսպես օդի վրա մի բան չի ասում։ Անպայմանորեն ինքը գիտի այդ ճանապարհային քարտեզը, որով հնարավոր է գոնե ինչ-որ բան փրկել, բայց մնում է նրա, որ Հայաստանի իշխանությունների կողմից դրական արձագանք լինի, որ ես դժվար եմ տեսնում այդպիսի բան լինի։ Պարոն Մարկարյան, եթե համարենք, որ իշխանության, այսպես ասած, քայլերը դավաճանական չեն, նրանք հետևյալ հա ճանապարհ են առաջարկում. մենք հրաժարվենք Արցախից, Արցախը բերենք բանակցային սեղանի շուրջ, կամ իրենք ուղիղ բանակցեն Ադրբեջանի հետ, կամ այսպես ասած Ադրբեջանի կազմում Արցախը նորից ինքնորոշման, այսպես ասած, ճանապարհով գնա, հարակվեք, անցկացնի ինչ կանի եւ կարողանա իր, այսպես ասած, գոյությունը պահպանել։ Սա է փաստորեն նրանց առաջարկած սցենարը։ Այս ճանապարհով հնարավոր կլինի որևէ, այսպես ասած, կրկին, հա, ինքնորոշման ճանապարհով կամ ինքնուրույն Արցախին, այսպես ասած, մղել գնակու հարցերը լուծի։ Դժվար եմ տեսնում դինի, գիտեք, Ադրբեջանը դեմ չի Արցախի հետ բանակցության, բայց Արցախի ժողովրդին դիտում է որպես իր քաղաքացիներ, այսինքն պատրաստ է նրանց հետ բանակցել որպես իր քաղաքացիները, նստել խոսել, այսինքն Արայիկ Հարությունյանի հետ չի բանակցելու որպես Արցախի նախագահ բնականաբար, իր կարգավիճակը տարբեր, այսինքն այն որ մենք պարտադրենք արցախցիներին գնացեք դուք նսեք Ադրբեջանի հետ բանակցության, նաև պիտի նկատենք, որ Ադրբեջանը ինչ կարգավիճակով կհամաձայնի արցախցիների հետ բանակցելու։ Սա այն կարևոր թեման, որին մենք կարծում ենք պետք է կարևորությամբ
անդրադառնա։ Գիտեք, ես վաղուց մտածում եմ, որ այս ծրագիրը երկար մտածված բան է եղել, այսինքն այնպես չի, որ հիմա ենք մենք ասել այս բոլի։ Եթե նայեք ուշադիր լինեք, պատերազմ 44-օրյա պատերազմի ժամանակ Նիկոլ Փաշինյանը մի նոր, այսպես ասած, տերմինաբանություն մտցրեց մեր հասարակության մեջ իր հարցազրույցների ժամանակ։ Սկսեց խոսել բուժիչ անջատման կամ անջատում հանուն փրկության թեմայի մասին։ Դուք մինչև 44-օրյա պատերազմը այդ տերմիների հետ որևիցե մեկը ծանոթ չէր։ Ես միջազգային իրավունք եմ ուսումնասիրել, իրավաբանություն եմ, կրթություն զարգացնում եմ, 20 տարի հետևել եմ ամբողջ բանակցային հարցազրույցներ, որևիցեթեղ նման ես հայտարարության չեմ հանդիպել, այսինքն առաջին անգամ Նիկոլ Փաշինյանն էր, որ այդ տերմինաբանությունը մտցրեց մեր հասարակության մեջ։ Բայց գիտեք, այն ժամանակ գուցե ոչինչ չէր հասկանում այդ Նիկոլ Փաշինյանի ասածը ինչ էր նշանակում, բայց հիմա մենք հասկանում ենք, բուժիչ անջատում, ինչի՞ս պիտի անջատվեր Արցախը, եթե Արցախը արդեն անկախ էր։ Եվ հիմա էլ անկախ է, այսինքն գոնե հենց այս ցանր վիճակի մեջ էլ դեֆակտո իր այդ կիսապարատ անկախությունը կարողանում է պահպանել, բայց Նիկոլ Փաշինյանը 44-ի ժամանակ խոսում էր բուժիչ անջատման մասին, անջատում հանուն փրկության մասին։ Ինչի՞ց էր ինքը ուզում Արցախը պիտի անջատվի։ Իմ պատկերացումս սա է, որ հիմա մենք հավանաբար մոտ ապագայում նման մեկ իրավիճակի մասը, գուցե սցենարը սա է լինում, որ Արցախի ժողովրդին կանգնացնելու են ցանր ընտրության դիմաց, կամ սովամահ կլինես, կամ կընդունես Ադրբեջանի պահանջները, կմտնես իր կազմի մեջ, իր քաղաքացիությունը կընդունես եւ Ադրբեջանը քեզի ամեն ձեւի օժանդակություն կտա։ Իսկ հետո Արցախցուն ինչպես են համոզելու, ասել են՝ դե լավ, դու հոչ ես սովամահ լինելու, արի գնա ժամանակավոր մտեք Ադրբեջանի կազմի մեջ, մնացեք մի առժամանակ, մի տարի, երկու տարի, երեք տարի մնացեք, միջազգային հարությունը ձեզ կօգնի, հետո այդ Նիկոլի ծննույն տերմինաբանությունը, որ 44-օրյա պատերազմի ժամանակ առաջի անգամ օգտագործեց, այդ տեսությունից օգտվելով մենք մի բան կմտածենք ապագայում ձեր մասին։ Գիտեք, ծիծաղերի մի հատ իրավիճակա, որ ասեն դու քո եղածը դիմա տուր հրաժարվի, որ հետո մենք ապագայում գուցե նիսյա մի բան կարգեցինք, նախդը տալիս ես ապագայում նիսյա մի բան ստանալու համար։ Ես երբ նայում եմ այս ամբողջ 44 պատահ Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությունին, էպիսի զգացում կա, որ ինքը գիտեր այդ ամենը ինչա կատարվում։ Դժվար չէ Նիկոլ Փաշինյանի սեփական ուսումնասիրություններով այդ տեսությունը գտած դիներ, գիտական մակարդակը չի ներում այդ բանը։ Իրեն հավանաբար հուշել էին դրսից, կամ պլանները, որ կային, խոսվել էր արդեն մինչև 44-օրյա պատերազմը, որ պատերազմում կհանձնենք Արցախ, Արցախը կմտնի Ադրբեջանի կազմի մեջ, թե հետո մենք մի բան կմտածենք, միցև մի ինքնավարությամբ դուրս կբերենք, դուք էլ ձեր խնդիրները գլուցեք։ Իմ պատկերացումս սա է, եւ մենք կանգնելու ենք շուտով այդ ցանր իրավիճակի դիմաց։ Պետք է ամեն գնով ես վերադառնամ իմ մի քիչ առաջ կատարած հայտարարության, որ չպետք է թույլ տալ, որ Արցախի ժողովուրդը հասնի այն պահին, երբ պարտավորվելու է լինել ընտրություն կատարել՝ սովամահ լինելու կամ հանձնվելու դիմաց։ Պետք է թույլ չտալ, որ այդ մարդիկ հասնեն այդ վիճակի մեջ, եթե այդ ժամանակ ընտրությունը անկեղծածած շատ դժվար է լինելու, մենք իրավունք չենք ունենալու արցախցիներին որևէ բանում մեղադրելու, եթե մեր անգործության պատճառով Արցախցին իր երեխային փրկելու համար պարտավորվեց կանգնել նման ցանր ընտրության դիմաց։ Պարոն Մակարյան, գուցե սխալը Բրյուսելներում եւ Վաշինգտոններում լուծում գտնել փնտրելն էր, հա, որովհետեւ ըստ էության մեզ երկու առաջարկ էր արվել՝ Պրահայան տարբերակը եւ Մոսկովյան տարբերակը։ Ինչու՞ չգնացինք մենք, այսպես ասած, ռուսաստանյան ճանապարհով, երբ գոնե այնտեղ ասում էին, որ վերջնական հարցավիճակը մնում է ապագային։ Կմնա ապագային։ Արդյոք այն ուղով գնալը գոնե չէր հանգեցնի այս բարդ իրավիճակի։ Այդ հարցը պետք է տալ կարծեմ Հայաստանի իշխանությունների, Նիկոլ Փաշտյանին, Արադ Մյուզոյանին եւ նրանք, ովքեր քաղաքականություն են որոշում, թե ինչու այդ տարբերակը թողնելով մյուս տարբերակի կողմակցեցի։ Դժվար չի հասկանալ, այսինքն իրավիճակով, որ հիմա Ռուսաստան-Ուկրաինա այդ հակամարտության ընթացքում գոյություն ունի, նաև Ռուսաստան արևմուտք հակամարտության այդ իրավիճակը, որ ստեղծվել է, շատ պարզ է, որ Հայաստանի իշխանություններում արևմտամետ ուժեր են, այսինքն փոքրել են անընդհատ այդպիսի տպավորություն ստեղծել, որ մենք հավասարակշռված ենք Ռուսաստանի մոտ, բայց բոլորս էլ գիտենք ԱԽԿ-ն ինչ անցյալ է ունեցել, Արադ Միրզոյան ինչ անցյալ է ունեցել, բոլոր են մարդիկ, ովքեր այսօր պաշտոն են զբաղեցնում, ժամանակի Ռուսաստանի դեսպանատան առաջ ցույցեր են անում, կոշիկներ էին նետում, այդ մարդիկ հիմա պատկերացնել, որ միանգամից դիրքորոշում են փոխել, պարզ է, որ այդպես չի։ Եվ շատ պարզ, հիմա ժամանակի ընթացքում կամաց-կամաց արդեն Երևան է գալիս իրենց այդ արևմտամետությունը, եւ այս բանակցությունների հարթակը փոխադրեցին դեպի Բրյուսել։ Հիմա նայեք, արդեն մի տևական ժամանակ է, որ այդ երակողմ ձևաչափով հանդիպումները Բրյուսելում Շարմիշելի
միշտորդությամբ են տեղի ունենում, իսկ չի միշտ ինչ-որ վերջնական Պուտինի միշտորդությամբ, երբ եղավ հանդիպումը, բայց վերջինը շատ ավելի հաճախ Բրյուսելում են նրանք հանդիպում, եւ այդ հանդիպումներից հետո է, որ ընդհանրապես վտանգավոր հայտարարություններ են հնչում մեր հասցեին, ասելով շուտ Արցախի ժողովրդի հասցեին. Դժբախտաբար մեզ տարեցին այդ ուղղությամբ, մեզ մտցրեցին մի հատ խաղի մեջ, որ ընդհանրապես մենք այդ խաղի մեջ մտնելու ոչ մի կարիքը չպետք է ունենայինք, այսինքն ռուս արևմուտքը, Ռուսաստան հակամարտության այդ խաղի մեջ ենք մենք հիմա մտել, ցավոք սրտի դարձել են կրվախնձոր երկու գերպետությունների այդ հակամարտության մեջ, եւ ցավոք սրտի այսօրվա իշխանությունների ծառայությամբ արևմտ ամենդ մտեցումների պատճառով մեզ թեկել են դեպի այդ կողմ, որ Արցախի կարգավիճակը ինձ հիմա լուծենք, խնդիրը փակենք. Եվ եթե տեսնում եք Ադրբեջանն էլ, եթե շտապողականություն է ցուցաբերում, հենց այդ պատճառով է, որտեղ գիտի հարմար միջավայր է ստեղծվել, բանակցությունների հարթակը գնացել արևմուտք, արևմուտք հակված է հենց այս սցենարով խնդիրը լուծել, որ Արցախը մնա Ադրբեջանի կազմում, նրանք էլ փորձում են ամեն կողմից ճնշում գործադրելով Նիկոլ Փաշինյանի վրա, հենց ինչքան շուտ հասնեն այդ լուծմանը, որ իրենց ձեռնտու է։ Գուցե տարբերակներից մեկը պետք կարող է լինել, ասենք, բանակցությունների հարթակը դեպի Ռուսաստան փոխարեն, չգիտեմ դա ինչպես կարելի անել։ Միակ բանը, որ ես ենթադրում եմ, այնպես այնա, որ մեջնաշվով Ռուսաստանը ես չեմ ենթադրում ձերքերը ցալած նստելու, միայն որպես դիտորդ նայի տեսնի ինչպես են այս ամեն ինչը ի ձերքից հանում տանում, վաղն էլ ասենք ռուս խաղապաններին ասում պետք է թողնեք էսեից գնաք, արդեն Էրդողանն էր հայտարություն արել, որ 2025 թվականի 2 տարի 1 տարի կես հետո պետք է ռուսները հեռանան այդ տարածաշրջանից։ Ես դժվար եմ տեսնում, որ ռուսները ձերքները ցալած կնստեն կնայեն, թե ինչա կատարվում։ Բնականաբար նրանք առայժմ այդ առայժմ համբերատարությամբ մի քիչ նայում են, տեսնեն ինչա կատարվում, բայց եթե իրավիճակը արդեն լուրջ տեղ է հասնում, որ իրենք արդեն այս խաղում տանուլ են տալու, ես կարծում եմ մենք ռուսական կողմից կոչ արձագանքների ականատես կլինենք այս հարցում, որպեսզի կարողանա բանակցային հարթակը, բանակցությունները վերադարձնեն էլի մոսկովյան հարթակ։ Դրանից մենք ինչ կշահենք, ինչ դերից կտանք, դա կարծում եմ պետք է սպասենք ժամանակը, տեսնենք այս հակամարտության մեջ մտնելով մեր իրավիճակը ինչա լինելու, բայց ես կարծում եմ, որ Ռուսաստանի կողմից արձագանքներ անպայման լինելու են։ Իշխանության ամենաբարձր մակարդակով այստեղ համեցեք էին կանչում միջազգային, հա, խաղապահ կոնտինգենտին, որ եկեք Արցախ եւ այլն եւ այլն։ Եթե համարենք, որ այս սցենարով գնաց եւ ռուս խաղապահներին հնարավոր եղավ հանել եւ այն փոխարինել միջազգային ինչ-որ դիտորդներով, խաղապահուժերով, ինչի կհանգեցնի սա ձեր գնահատմամբ։ Այսօր այն, որ իրենք ցանկանում են ռուս խաղապաներին հեռացնել, քիչ առաջ էլ ասացի, դա ակնհայտ է եւ դա նպատակ կա։ Թող սա նոյեմբերին փաստաթուղթն էլ դա հուշում, այսինքն եթե կողմերից մեկը պահանջի հեռանալը, պարտավոր են ռուսները հեռանալ։ Բայց այն, որ մտածել, որ ռուսների հեռանալուց հետո այդտեղ այլ ուժեր են գալու, դա եւս բացառված է։ Այսինքն Ադրբեջան դա թույլ չի տալու, այսինքն ես գոնե այդքան կարող եմ վստահությամբ ասել, որ ռուս խաղապահ ուժերը վերջին արտա, այսպես ասած, տարածաշրջանային ուժերն են, որոնք այդտեղ ներկայություն են։ Ադրբեջանը որևէ ուժի ցույց չի տալու այդտեղ մտնել, պարզ են պատճառով, որ այդտեղ արդեն դառնում է իր տարածքը։ Այսինքն Նիկոլը հայտարել է, որ այդ տարածքը ադրբեջանական է, միջազգային առողջությունը ճանաչել է, որ այդ տարածքը ադրբեջանական է, ճանաչել, եթե ճանաչի, բնականաբար Ադրբեջանն է, որ պիտի թույլատրի այդտեղ միջազգային, ասես դու չես կարող քո գլխում մտնես միտեղ ուրիշի հողի մեջ խաղապսիրական, պես համ խաղարական առաքելություն իրականացնել։ Դա պայմանավորված կլինի Ադրբեջանի ցանկությամբ, եւ շատ պարզ է, որ Ադրբեջան նման ցանկություն 100%-ով պարզ է, որ չի դրսևորել։ Հետեւաբար դժվար թե նման ուժեր Արցախում տեղավորվեն։ Հայաստանի տարածքում խնդրի տարբեր է, որտեղ Հայաստանը արդեն դա արդեն Հայաստանի իշխանությունների պահանջի հարցն է։ Եթե իրենք պահանջեն, ինչպես հիմա ասենք Եվրոպայի դիտորդները կան Եվրամիության, կարող է պահանջել եւ բերել տեղակայել, որ այդ դեպքում հետո արդեն իրանական գործոնի կոշտ արձականքին է դեմ առնելու, որտեղ նրանք շատ հստակ երբով ասել են, որ միջազգային ուժերը կամ արևմտյան ուժերի ներկայություն իրենց հարևանությամբ կարմիր գիծ է, որ որևիցե մեկը չպետք է հատի։ Այսինքն ես այդ ինչ գիտեմ 100 հատ Եվրամիության դիտորդներին իրենք հանդուրժել են առաջում, բայց եթե խոսք լինի բերել ուժեր տեղակայել, այսինքն այդ ճանապարհ տալ Հայաստանի տարածքով Ադրբեջանին, հետո տարածքի զգողությունը ազդել միջազգային ուժերի, դա կարծում եմ Իրանի կողմից չի հանդուրժվելու եւ մենք կոշտ արձականքներ կունենանք։ Պարոն Մարկարյան, վերջին շրջանում Իրանի ձայնը շատ չի լսվում, ինչով սա կբացատրեք, հա, իրենք սպասում են զարգացումներին, թե այն ամենայնիվ համակերպվել են որևէ կերպ այդ կոմունիկացիաների բացմանը, Զանգեզուրյան միջանցքի եւ այլն եւ այլն։ Ցույց եք համաձայնեմ ձեզ հետ, որ իրենց ձայնը չի լսվում, իրենց բարձր մակարդակով դիրքորոշումները հայտնում են, եթե չես խոսում 2-3 շաբաթ առաջ է, որ Նիկոլ Փաշինյանը Իրանի նախագահի հետ հեռախոսազրույց ունեցավ եւ պարոն Ռայսին շատ հստակ կերպով Իրանի դիրքորոշումը մեկ անգամ
եւս ընդգծեց, որ ովիս է գեոպոլիտիկական աշխարհակաղակական փոփոխություն Իրանը համաձայն չէ որ տեղի ունենա, շատ հստակ է այդ աշխարհակաղակական փոփոխությունը ինչ են ուզում իրենք ասել, ու նաեւ արևմտյան ուժերի կամ ընդհանրապես արտատարածաշրջանային ուժերի ներկայության իրենց սահմանների հարևանությամբ կարմիր գիծ է, որ իրենք դրան դեմ են։ Սա հստակ կերպով պարոն Ռայիսին հայտարել է։ Իհարկե պաշտական հաղորդագրությունը, որ Հայաստանի վարչապետի պաշտական կայքում տեղադրվեց, դրանք չկային բնականաբար իրանական աղբյուրներում, Իրանի նախագահի պաշտական կայքում դա կար։ Մի 2-3 օր առաջ եթե չեմ սխալվում, Իրանի նախագահի արտաքին հարցերով խորհրդական պարոն Վելայատի նախկին արտաքին գործերի նախարարը հայտարարություն էր ունեցել, շատ հստակ ընդգծումներ էր կատարել Իրանի կարմիր գծերի մասին։ Եթե հետևեք փորձագիտական դաշտում, փորձագետները միանշանակ Արցախի ժողովրդի շահերի պաշտպանություն են հանդես գալիս։ Այնպես չի, որ ասենք, որը ինչ որտեղ նաև հակադրվում ասենք Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունների դիրքորոշումներին, նաև Ադրբեջանի դիրքորոշումներին, ասենք իրենք դեմ են այն քաղաքականությանը, որը Հայաստանի իշխանությունները վարում են այս տարածաշրջանում, բնականաբար իրենք ցանկանում են, որ այդ տարածաշրջանը զերծ մնա ընդհանրապես արտաքին ուժերից, իրենց համար ցանկալի էր, որ Արցախի կարգավիճակը հենց ինչ որ եղել էր մինչև 2020 թվականի սեպտեմբերի 27-ը պահպանվել, որ չեղավ, բայց հենց այս ներկա իրավիճակն էլ իրենք փորձում են պահել անփոփոխ կերպով, հենց այն ինչ որ հիմա գոյություն ունի, սրանից այն կողմը իրենք ես կարծում եմ թույլ չեն տալու։ Պատկերացնել, որ ռազմական գործողությունների կդիմեն, դա էլ բացառված, ասենք այնպես չի, որ ռազմական գործողությունը դիմեն, բայց Իրանը ունի իր լծակները ճնշում գործադրելու, իր խոսքը փոխանցելու, եւ ես կարծում եմ Հայաստանի իշխանությունները ինչ որտեղ պարտավորվում են նաեւ դա նկատի առնել, կարծում եմ բոլորս էլ համոզված կարող ենք լինել, եթե Զանգեզուրի, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի իրականացումը մինչև այսօր ձգձգվել է, տեղի չունեցել, դա խոշոր մասով գուցե մենք պարտական ենք Իրանի հստակ դիրքորոշումներին, որ ունեցել է, կապանում, այսինքն հյուպատոսություն հիմնելը շատ հստակ ուղերձ էր Իրանի կողմից, նոր դեսպանի նշանակումը Հայաստանում շատ հստակ ուղերձ է Հայաստանի իշխանություններին, որ Իրանը ինչպեսի դիրքորոշում է ուզում ընդունել այս հարցերի կապակցությամբ։ Իրենց դիրքորոշումներով, իրենց քայլերով զգացնել են տալիս, եւ ես կարծում եմ Հայաստանի իշխանությունները փորձում են այդ նուրբ գիծը չհատել, որտեւ գիտեն վերջնաշով Իրանի հետ այդ հարաբերությունները փոխանցելն էլ ոչինչ չունեն անելի, երկու կողմից արդեն Թուրքիա, Ադրբեջան, Վրաստանի հետ արդեն գիտեն, իբր երբեմն հարաբերությունները ինչպես են, Իրանն էլ եթե փակվի, այլևս իրանք շատ ծանր վիճակի մեջ հայտնվեն։ Ես կարծում եմ այս ամբողջը առայժմ մեր օգտին է գործում գոնե Իրանի դիրքորոշումները, բայց ով տեսենք ինչ արինում իրականում։ Պարոն Մաքարյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ խնդիրը Երևանում է, լուծումը Երևանում է։ Ինչ է անում ընդդիմությունը այս գահավիժման ընթացքը, այսպես ասած, կանգնեցնելու, կասեցնելու ուղղությամբ, եւ արդյոք սա ողջ գործիքակազմը ինչ կարող է անել, հա, որովհետեւ մենք այսօր փողոցում տեսնում ենք փոքրաթիվ ակցիաներ, դեսպանատան տների դիմաց եւ վերջ, ու ստորագրահավաք հայակվեի տեսքով, մենք կարողանալու ենք ստորագրություններով Արցախը փրկել։ Այդ հարցը շատ ընդարձակ է, եւ մենք եւ ասում ենք ընդդիմություն, ամիջապես հիշում ենք խորհրդարանական ընդդիմություն ինքնաբերաբար, որտեղ նրանք են հավանաբար մի քիչ ավելի շատ լծակներ ունեն ձեռքում, բայց ես միշտ առանձնացնում եմ խորհրդարանական ընդդիմությունը, խորհրդարանից դուրս գտնվող նաեւ մեր քաղաքական ուժերի, քաղաքական գործիչների, մամուլից, որոնք դրսում են գտնում։ Ես կարծում եմ յուրաքանչյուր ունի առաքելություն, որը պիտի փորձի իրեն իր լիազորությունների հնարավորություններ սահմաններում դա իրականացնել։ Ես եմ արդար լինել, իրենք էլ հաստատում են խորհրդանական ընդդիմությունը, որ իրենք լիարժեքորեն չեն աջողել իրենց աշխատանքի մեջ, իրենց հետ էլ որ խոսած նույնը իրենք հաստատում են։ Բայց միևնույն կողմից արդար լինելով պետք է նայել իրենք ինչ լծակներ ունեն, ասենք համանդրությունը ընդդիմության կողմից իշխանապողություն իրականացնելու ինչ հնարավորություն է տվել ընդդիմությանը։ Ցավոք սրտի մեր այսօրվա համանդրությունը այդպիսի հնարավորություն չի տալիս ընդդիմությանը, որ կարողանա կառավարություն փոխել։ Խորհրդանական համակարգերում ընդհանրապես նման ձևաչափեր կա, ասենք նաեւ Իսրայելում 2-3 ամիսը մեկ իշխան կառավարություն է գանկես դնում, մեկ ուրիշ ընդդրություններ են լինում։ Նույն Իտալիայում շատ հաճախ է տեղի ունենում, Իսպանիայում տեղի ունենում, Հունաստանում։ Ասենք այն երկրները, որոնք դասական առումով խորհրդանական համակարգի մեջ են, բայց մեր խորհրդանական համակարգ ենք, բայց չունենք այդ լծակը, չունի ընդդիմություն։ Հետաբար նրանք ինչ լծակներ ունեն, ազգային ժողովում հարց ու պատասխան անեն, ես ինչ գիտեմ, քվարկությունների մասնակցեն, կոչտ հայտարարություններով հանդես կան ազգային ժողովում, այլ ծայրահեղ դեպքում եթե կանան իմպիչմենտ ենթարկեն, այդ բոլորը գրեթե փորձել են իրենք, տեսնում ենք արդյունք չեն դենք, դեթե հաստատեք, որ այս վերջին 2 տարվա ընթացքում բոլոր այդ հնարավորությունները ինչ-որ ձևով օգտագործվել է, բայց ձախողել է։
Իրանք փորձում են առաջում այս գիծապարատ իրենց առաքելություն իրականացնել, մինչև տեսնեն ինչ արինում։ Իսկ կարծեմ խորհրդանական ընդդիմությունը կարող է օգնել խորհրդանից դուրս գտնվող քաղաքական ուժերը, նրանք ովքեր շատ բան կարող են անել, բայց նրանք էլ այսօր չեն աշխատում։ Օրինակ Բարգավաճ Հայաստանը, հայերի կուսակցությունը, կուսակցությունը, որոնք ընդդիմադիր հայաստաներով այդպես գոնեմ ենք ճանաչում որպես ընդդիմադիր կուսակցություններ, ունեն ռեսուրսներ, թե ֆինանսական, թե կառույցային առումով, բայց ովից է աշխատանք իրենց դից չենք տեսնում։ Մեր քաղաքական գործիչները համախմբման մասին, բայց ամեն մեկը առանձին մի շարժում է ձևավորում։ Այո, տեսնում ենք տարբեր տեսակի շարժումներ են ստեղծվում, ամեն մի քանի օկի հավաքվում են իրաշուրջ, միա շարժում են ստեղծում։ Ես դեմ չեմ, շատ լավ է, որ իրաշուրջ հավաքվում են մեկ նպատակի համար պայքարելու, բայց վերջնաշվով, եթե դու նոր շարժում ես ստեղծում, շակվում մի շարժման դեմ ես եղել, որ չես միացել նրան, դու քոն ես ստեղծել։ Այդտեղից արդեն սկսվում է այդ հակասություններ առաջ գալ, մյուսին չամաքրել, մյուսի կողմը շուտ չամախմբել, եւ ցա սկսում է մեր շարքերի մեջ բարակում ստեղծել, որը մի տեսակ ծառայում է նաեւ հենց Նիկոլի իշխանության մնալու օրակարգին։ Ես կարծում եմ այս բոլորը պետք է համախմբվի, օրինակ մեր քաղաքական գործիչները ես զարմանում եմ, օրինակ շարունակաբար ընդդիմությանը քննադատում են, բայց երբ նայում ես իրենց գործնեությունը, իրենք ինչ են անում, ինչ են փոխում, բան չի փոխվում իրենց առածով։ Եթերից եթեր են գնում, Նիկոլին հայհոյում են, որ զրո ազդեցություն ունի Նիկոլի վրա։ Ինքն էլ ասում եմ, արդեն այնքան եմ լսել, որ ազդեցություն չի ունի իր վրա, բան չի փոխում, այսինքն հայհոյելով։ Ժողովրդի հետ պետք է շփվել, այսինքն եթերից դուրս գալ, գնալ ուղղակի ժողովրդի հետ խոսալ, ժողովրդի հետ շփվել, նաև մեր մամուլը պետք է դա անի։ Օրինակ, եթե Նիկոլ Փաշտյանը գնում էս միտեղ էլ երեք ասացի, Նիկոլ Փաշտյանը գնում է միշտ որ գյուղ գարեն վերում իրա ոտքի առաջ մատաղեն անում, ուրեմն այդտեղ դեռ խնդիր ունենք, այսինքն այդ ամբողջ եթերները, որ մեր ընդդիմատիները գնացել են սկսած խորհրդանական ընդդիմությունից մինչև քաղաքական գործիչներ, այդ հայհոյանքները, որ տվել են կամ ինչ որ ասել են, ոնքո չունի, այսինքն ձայնը չի ասել այդ մարդկանց։ Ուրեմն պիտի հաջորդ օրը գնալ այդ մարդկանց հանդիպել, բացատրել, որ հաջորդ անգամ դա տեղի չունենա։ Քաղաքական գործիչներն էլ ասում են, մեր գործը խոսելն ու բարձրաձայնելն է, ինքո կամիկաձեներ չենք ի վերջո։ Չէ, ինչու, ես կարծում եմ քաղաքական գործիչները շատ ավելի շատ ազդեցի կարող են լինել, որտեղ երբեմն իրենք որևիսե կուսակցության չեն անդամակցում, ավելի անկախ են, ժողովուրդ իրենց ավելի հանգիստ է ընդունում, այդ մարդիկ, ովքեր հիմա խորհրդարանում չեն, ես կարծում եմ իրենք կարող են գնալ գյուղերում, քաղաքներում, ժողովրդին հավաքել, ժողովրդի հետ շփվել։ Այս աշխատանքը պետք է իրականացվի։ Մենք մանդատ ենք տվել, գործուղել ենք ազգային ժողով ձեզ, որ դուք այս իշխանությունը հեռացնեք, քիչ եք հեռացնում։ Չէ, ես չեմ կարծում մեկը մանդատ է տվել ընդդիմությանը, որ գնա ազգային ժողովում իշխանություն հեռացնի։ Մանդատ են տվել, որպեսզի համանդրության ճշտված լիազորություններով խորհրդարանում աշխատեն այդ մարդիկ։ Բայց խոր համանդրության մեջ որպես լիազորություն հստակ չի, որ այդ ընդդիմություն, խեղճ ընդդիմություն ազգային ժողովում այդ 30 քանի օկին ինչպես դու Նիկոլին հերաստել։ Լավ, մանդատ ես մետրի մանդատ տամ, բայց նաև այդ մարդը պետք է գործիքակազմ ունենա իր ձեռքում, չէ՞։ Դու գերվակայիք մեկին, ասում եք դու գնա դիմացը, իհարկե մի հատ բանակի դեմ կռվի, մի հատ հրամանատարի, ուղարկում եք գնա կռվելու, ասում եք ես քեզ մանդատ եմ տալի, դու հրամանատարն ես, գնա կռվի։ Մարդը գնում է կռվելու, տեսնում է բանակ չկա, զենք չկա ձեռքում, ինչ պետք է անի։ Դու պիտի այդ մարդուն նաև օժտես զենքով, այդ մարդուն նաև տաս բանակ եւ ասես հիմա ես քեզ հրամանատարը կարգում եմ, գնա ես առաքելություն իրականացում։ Մեր խորհրդանական ընդդիմությունը այն բանակը, որ պետք է ունենա իր թիկունքում, չունի։ Այդ բանակը խորհրդանից դուրս գտնվող ուժերն են, որ պետք է ստեղծեն խորհրդանական ընդդիմության համար։ Բայց տեսնենք ոչ միայն դա չեն անում, շատ հաճախ իրենց քննադատություններով հարվածում են, ձախողեցնում են աշխատանքները, որտեղ հավանաբար չեն սիրում այդ խորհրդանական ընդդիմությունը հաջողի, որտեղ հետո իրենք պիտի գան այդպես արդեն եթերներում ցան ասեմ, որ տեսակ դուք չկարողացաք ոչինչ անել, հիմա եթե ես լինեի կանեի, ցավոք սրտի մեր մոտ անկեղծ լինենք, այդ նախանձի մտնոլորտը կա, օ խորհրդանից դուրս է մնացել, հիմա խորհրդանում հայտնվածներին փորձում է քննադատել։ Գիտեք, իրավիճակը մի քիչ մերը մի քիչ տարօրինակ է, մենք պիտի փորձենք հասկանալ, որ ամբողջ տարաձայնություններով որ ունենք, բայց ունենք մեկ գերխնդիր, որ բոլորիս խնդիրն է, որ այս իշխանություններից ձերբազատվելն է, որպեսզի նախ կարողանանք Արցախը փրկել։ Իսկ Արցախից հետո նաև Հայաստանի սահմանները անվտանգ պահել։ Այս իշխանությունը եկավ սահմանադրական կարգ տապալելով, հա, այս մասին բազմիցս բարձրացանվել է։ Հիմա մենք սահմանադրական լուծում փնտրելու, այսպես ասած, հնարավորություն ունենք, չգիտեմ, օրենս դրական փոփոխություններ են նախաձեռնում եւ այլն եւ այլն։ Թե այն ամենայնիվ լուծումը սահմանադրական ճանապարհով չի, հատկապես երբ որ այսպես ասած քաղաքական հակառակորդին ասում էին դավաճան, թուրք եւ այլն եւ այլն։ Գուցե ոչ սահմանադրական լուծումներ են պետք էստեղ։ Տեսեք, սահմանադրական համանդրությունը խախտելով իշխանություն եկածը գիտի ինչպես
ճանապարհը փակել, որպես իրենից հետո ուրիշ մեկը իր գործը չանի, այսինքն խելացի մարդը դա կարի, ես կարծում Նիկոլ Փաշինյանը հիմ տխմար չի, հիմ մարդ չի, եւ գործն արել է։ Նաեւ ազգային ժողովի հենց առաջին այս նոր գումարման ազգային ժողովը վերեց անվտանգության ուժեր կազմել, այդպես մետաղավորսից ցարքեր տեղադրեցին, մեկը մսկում է մեկից բարձր խոսալ, դուրսից մարդ են կանչում, քաշքշելով տանում են դուրս։ Նախկինում այդպիսի բաները չկա, չէ՞, իրեն կարողանում են հանգիստ Արդյոք Միզոյան, Լելա Նազարյան, կանգնեին այդ բաները ծուխով, ամբողջ ազգային ժողովը ծուխով լիստեն, բայց հիմա թողեք պատգամավորներից մեկը փորձի մի բան ձեռքը տանի, գրպան մի բան հանի դուրս, անմիջապես քսելու են դուրս ազգային ժողովից։ Այսինքն այն, որ Նիկոլն արեց, հիմա հավանաբար այս ընդդիմությունը չի կարողանի, որովհետև Նիկոլ Փաշինյանը ճանապարհները բնականաբար փակել է։ Բայց ես չեմ կարծում, որ այս ընդդիմությունը ոչինչ չի անում, այսինքն գոնե իշխանությունների վերջի շրջանի պահվածքից ես հասկանում եմ, որ իրենք էլ գիտեն, որ ընդդիմությունը ինչ-որ բաների նախապատրաստվում է։ Ես համոզված եմ գոնե այդ բարձում, որ լինում է։ Օրինակ, համար այդ ամբողջ ռեպրեսիաները, որ հիմա իշխանությունների կողմից իրականացվում են, դա անպատճառ չի, եթե վտանգ չզգային խորհրդարանական կամ դերսում գտնվող ընդդիմության կողմից, որից է քայլի չէին դիմի։ Բայց եթե հանկարծ հիմա միանգամից հիշվել Արմեն Աշոտյանի պիտի գործ հարուցեն, տանեն, դնեն, բանտ իրան կանանավորեն, հանկարծ միանգամից էլի սկսում են Ռոբերտ Քոչարյանի փողերը հաշվել, գիտեք, Վիտալի Բալասանյանին են Արցախում հարավակից մի օր առաջ կանանավորում, դուշունկաշոյ են փորձում իրեն կազմակերպել, սրանք անպատճառ չի, ուրեմն նշանակում է իրենք ինչ-որ վախեր ունեն և գիտեն ինչ-որ բան կարող է այդտեղից լինի, հետևաբար սա թել վատ է, վատ այն առումով, որ մեզ ցույց է տալիս, որ իշխանությունները գնում են դեպի վերջին այդ փուլին, մոտենում են և նախապատրաստում են, այսինքն սահմանափակում են ամեն ինչ, որպես են հանգիստ կարողանան այդ վերջի փուլին հասնել։ Լավ այն առումով, որ հուշում է, որ ընդդիմությունը ապահովում է մի բան անում, որ իշխանությունը այդպիսի քայլերի է ձեռնարկում իրենց տեղ։ Հետևաբար ես կարծում եմ, մենք ինչ-որ քայլերի ականատես կլինենք, հույսում եմ, որ ուշ չի լինի, այսինքն այդ քայլերը կլինեն ճիշտ ժամանակին։ Մի շարք ընդդիմադիրներ էլ հլու հնազանդ գնում են քաղաքապետի ընտրությունների, պարոն Մարգարյան, այսինքն էլի Նիկոլ Փաշինյանը, եթե ինձ հարցնեին, ես խորհուրդ կտայի, որ ընդդիմությունը չմասնակցի խորհրդանական, այսինքն Արտու Երևանի ավականություն, որտեղ մեկ է, իրենք հաղթելու են, այսինքն այդ սոցհարցումները, որ անում են, ես ինչ գիտեմ, հիմա Նիկոլի Վարկանի ինչ իջել է, ինչի, այդ սոցհարցումները նույն հաստատությունը գրաֆը 2021 թվականի ընտրություններին էլ էր արել, չէ՞, ինչ մեկ են ժարկել, ասում էին Նիկոլ Փաշինյանի Վարկանի շցածր է, բոլորը կարծում են արդեն Ռոբերտ Քոչարյանը հաղթել է, բայց միանգամից տեսանք հակառակը տեղինեց։ Նիկոլ Փաշինյանի ես կարծում եմ տեսակ նաև օրակարգն ժողովրդին հույս տալ, որ տեսեք, արեք, արեք, մասնակցեք, կարող եք մի բան անել, բայց ինքը ունի վերջնաշով իր լծակները, սկսած Վահագն Նովակեմյանից ընտրական ազգային ժողովում, ինչև արդեն տարբեր քաղաքապետանում լծակները, որը օգտագործելու է, եւ վստահ եղեք, Նիկոլ Փաշինյանը չի գնա մեկ ընտրության մեջ, որից ինքը հաղթող դուրս չի գալու, այսինքն դա ես վստահ եմ, որ դա լինի։ Հետեւաբար իր խաղի մեջ մտնելը ես կարծում եմ անիմաստ է լինելու այս խաղի մեջ։ Թողեք այն բանը, որ կուսակցեցի Մանետ Անդիլյան մյուսները, ցանկանում են գնան պայքարեն, վերջում էլ պարտվեն, պարտված դուրս գան, բայց այն քաղաքական ընդդիմությունը, որը իսկապես իր համար պայքարի այդպես առաքելությունը նշանակել, ես կարծում եմ, եթե ինձանից խորհուրդ հարցնեին, ես խորհուրդ կտայի, որ այս ընտրություններին ընդհանրապես չմասնակցեին, բոյկոտեին, որտեղ անիմաստ է Նիկոլի հետ էլի մեկ այլ ընտրության գնալ, հատկապես որ ես գրեթե վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը այս ընտրությունները վերածելու է քաղաքականացնելու է խիստ կերպով, վերածելու այո կամ ոչ Արցախի հանձնմանը, մի տեսակ այդպիսի մի հատ օրակարգ նախադաշուն գուցե այդպես չլինի, բայց օրակարգ այդպես արյա այո կամ ոչ խաղաղությանը, որ այդ խաղաղությունը ներառում է նաև Արցախի հանձնումը, եւ մեզ տալելու է այդ հարակը, այսինքն այդ հարակը վերածելու եւ փորձելու այդ հարակվեի միջոցով ինքը հաջողի։ Եթե հիշեք, նույնը ինքը արեց 2020 թվականի մարտին էր ուզում անել, նարքան կովիդը սահմանադրության փոփոխության, բայց այն ժամանակ, որտեղ պատերազմի լծակը չուներ, այդ մի տեսակ վախեցավ, որ կարողանա այդ հարակը վերից հաջող դուրս գալ, անմիջապես փոխեցին օրակարգը եւ ավելի անվտանգ ձեւով առաջնորդեցին։ Բայց հիմա ինքն ունի տարբեր լծակներ, որ այս ընտրությունը վերաքաղաքականացնի, եւ այդ քաղաքականացված ընտրությունները վերածելու է հանրակրվեի, եւ այդ հանրակրվում, եթե մենք պարտվենք, ցավոք սրտի դառնալու է հենց այն հանրակրվեն, որ ինքն ասում է, այսինքն ժողովուրդը այո ասելու, այսինքն Նիկոլի ասած ապագային խաղաղության Արցախ հանձնելուն, եւ ինքը շահող է դուրս գալու։ Հետեւաբար ես չեմ կարծում, մենք պիտի Նիկոլի այդ օրակարգով շարժվենք, պիտի ցույց տանք Նիկոլը դա վերածի հանրակրվեի, գոնե առողջ մասը պետք է դուրս գա, եւ այդ հնարավորությունը Նիկոլ Փաշինյանի ձեռքից խլեն, որպեսզի Երևանի ավական ընտրությունները վերացի այո կամ ոչ։ Այդ ընտրությունները ամեն դեպքում տեղի են ունենալ, որտեղ սեպտեմբերին գործնության շրջանը վերջանում է այս ավականու, 5 տարին լրանում է գործնության շրջանը, պետք է ընտրություններ լինեն, եթե չեմ սխալվում, այսինքն
սեպտեմբերի 17-ին ընտրություններն է, օգոստոսին պետք է լինել ամեն դեպքում նախընտրական քարոզարշավն է սկսվում, պարոն Մարկարյան, այսինքն այս քաղաքական օրակարգի մեջ է տեղավորվում այսօր հայաստանյան իրադարձությունները, հետևապես թեժ ամառ ակնկալել չենք կարող, թեժ աշուն ևս թե այնուամենայնիվ ինչ որ բեկում լինելու է։ Ես կարծում եմ թեժ աշուն է լինելու, բայց ես հուսով եմ, որ նաև բեկում կլինի, այսինքն ինչ-որ ձևով մենք կարողանանք այդ իրավիճակից դուրս գալ ընդդիմության, գուցե ինչ-որ քայլեր ձեռնարկի։ Գիտեք, այն պահից, որ Նիկոլ Փաշինյանը թուղթը ստորա, եթե ստորագրի, ինչ-որ երկար գործընթաց կա, որտեղ պիտի գնա ազգային ժողով, հետո սահմանադրական դատարան, այսինքն վերջնաշխում մենք ինչ-որ ժամանակաշրջան այդ ընթացքում մենք ունենալու ենք իրավիճակը փոխելու համար, գուցե այդ ժամանակաշրջան օգտագործելով հնարավոր լինի ժողովրդին դուրս բերել։ Բայց եթե Նիկոլ Փաշինյանը այդ ժամանակաշրջանը տանի այնպես ձևակերպի, որ ինքնին հենց նույն Երևանի ավագանու ընտրություններում եւ հանրակրվեին, այդ հնարավորությունը մեզանից խլելու, այսինքն նրանք իրենց հիմար մի կարծեք, դգետ մի կարծեք, նրանք ամեն իրենց քայլերը հաշվարկում են եւ իմանում են ինչ են անում եւ հաշվարկված են գնում առաջ։ Հետաբար մենք պիտի փորձենք նախ այդ նախ ընդհանրապես թույլ չտանք, որպեսզի որիցը գրավոր թուղթ Նիկոլ Փաշինյանը ստորագրի, հասկանա, որ այդ թուղթի ստորագրելու գինը շատ ծանր լինելու համար։ Ինքը մի անգամ ասեց, որ այդ թղթի ստորագրումից հետո հավանաբար հեռանալու եմ, սեպտեմբերի 13-ին, եթե չեմ սխալվում, ազգային ժողովում հայտարարեց։ Պիտի դրագինը շատ ավելի ծանրացնել իր համար, որպեսզի ինքը գոնե վախենալով ինչքան հնարավոր է չստորագրի այդ թուղթը, իսկ հետո բեկում մտցնելով, ինչ-որ քայլ անելով, ժողովրդին ոտքի անելով այս իրավիճակից դուրս գալ, որպեսզի մենք կարողանանք մի բան փոխենք։ Այլապես այս անիվը գնալով թափ է ստանում, ասելցի ամեն օր, ամեն շաբաթ, ամիս, որ գնում է առաջ, իրավիճակը շատ ավելի ծանրանում է։ Նիկոլ Փաշինյանը ամեն անգամ, երբ գնում է մի հանդիպման, մի հատ կամուրջ իր թիկունքում ջարդում է, եւ մեր վերադարձը ավելի է դժվարացնում, այսինքն ինչքան մենք ավելի շուտ այս իրավիճակին դեսնանք, ելի դեռ իրավիճակը շրջելու ինչ-որ հնարավորություն կունենանք, բայց միտեղ կարող է հասնենք, որ իսկապես այլևս հնարավոր չի լինելու։ Եվ նույնիսկ եթե Նիկոլ Փաշինյանը հեռանա, ես չգիտեմ, որից է մեկը կլինի համարձակությունը կունենա, որ գա այդ ամբողջ ավեր ինքը որ գործել է, գա այդ ժառանգությանը դեր կանգնի եւ կարտի։ Գուցե նաեւ սա հաշվի։ Հիմա դեռ հնարավորությունը կա որևէ քաղաքական ուժ։ Ասում եմ, հիմա դեռ Օսկանյանին մա մարդիկ ցանկություն են հայտնում, որ գան ինչ-որ բան փոխելու, ես իսկապես կցանկանեի, որ այսան իշխանությունը կոնի մի դեպքում խոհեմություն ունենային, լսեին, որ դու ինչ ես ուզում ասես, գումա գուցե չհամաձայնեին կամ իրեն չանեն, բայց գոնե լսեին խորհուրդը ստանային, որ լավ քո ճանապարհը որն ասա, մենք է ճանապարհով գնանք, բայց դու իսկ այդ քայլին էլ իրենք չեն գնում, եւ ça շատ պարզ բան է, որ ամեն ինչը պլանավորված այս անիվը գնում է, մենք պիտի փորձենք ամեն կերպ մի քիչ թափը իջեցնել այդ անիվի, եթե հնարավոր է կանգնեցնենք, որպեսզի կարողանանք ինչ-որ բան փրկենք։ Շնորհակալ եմ հետաքրքրությամբ։ Ես եմ շնորհակալ։